Ծնունդով Գյումրիից եմ, ապրում եմ Մոսկվայում, փակ բաժնետիրական ընկերության տնօրեն եմ, ամուսինս մահացել է, երկու աղջիկներս մենակ եմ մեծացրել, ունեմ տուն, ասապնյակ, աշխատանք, մասնագիտությամբ ռուսական է կրթությունս, ատեմ շիկեմ, բայց ունեցել եմ հուշակեղենի արտադրամասեր, ավելի հզորացել եմ այդ գործի մեջ. Փոքր աղջիկս Մոսկվայի համալսարանի առաջին կուրսի ուսանողուհի փախավ իմ ցեխում աշխատող տաջիկի հետ 2000-ին, 18 տարեկան էր, ինչ արեցի, հետ չվերադարձավ, միշտ դրամ էր խնդրում, որ միջակս վատ է, ինձ օգնի, կան կտրոնները, որ ես շատ եմ դրամ ուղարկել, դե եկամուտ կար, ես չեմ կարող, միատրից այո. 2005-ին առաջի անգամ գնացի, տեսնեմ ոնց է ապրում, որպես շատ չզբաղեցնեմ, այդ տաջիկ փեսայի մոնոկրոջ ամուսինը գեներալ մայոր էր Գոգանջի բեկ քաղաքում, որ ուզում էր ինձ ունենալ օրինական չորրորդ կին, պատճառը դա է եղել, դուք ինձ հավատացեք, ես խաբելու ոչինչ չունեմ, գումար էի տարել, աղջիկս սկեսրերը մոլա էր, գումար տվեցի այդ օժիտ քալի մի համար, $14,000 էի տարել, 40 կիլո նվերներ, երկու թորնիկ ունեի արդեն, ու խնդրեցի կեսարին իր խոսք տա, որ գյուղում էին ապրում, շատ վատ պայմաններում, կեղտի մեջ, որ գնանք մայրաքաղաք, մի ինչ, որ աշխատանք սկսեմ, որ ընտանիք աշխատի, այդպես էլ եղավ, 17 օր եմ եղել Տաջիկստանում և ունեի հետ դարձի տոմսը. Ու սկսեց աշխատանքը, վերանորոգեցինք, փեսան գտավ հուշակեղենի արտադրամասի համար հարմար մի տարածք, վերանորոգումներ, ապարոդը մնի ամեն ինչ, և սկսեցինք աշխատել. Մետ գեներալը խամած մի օր եկավ գիշերը, սկսեց ինձ քաշ քշել, համբյուրեն էր ուզում, ինչ էր ուզում, բրյուկ ժամբարներ, ինչ ասում չգիտեմ, ես էս պորտով պարապացքին առողջ, հրեցինք ավ, ոտքը սղաց ու ունդեղը բասկաթորի փայտին կպատ, որ ատամներից արյուն եկավ, մեր կացավ, ասես նակաժու, կպատժեմ, գնաց, մյուս օրը եկան ոստիկաններ, պայուսյակս, որի մեջ իմ կնիկներ, փաստաթղթեր, զարդեր, դե կնոջ պայուսյակ, ինձ տարան Գուգանջի բեկ քաղաքի ոստիկանություն, 4 օր պայեցին քրեական բաժնի հետախուզության բաժնի վարիչի սենյակում, միայն ջուր էին տալիս, ասում էին, որ մեզ այդպես է ասել. 4-րդ օրը, որ պիտի գնայի բակի տուալետ էին ինձ տանում, տեսա 3-րդ հարկի վիսիպուլում ռուսները, ես զգացի, որ նրանք հյուրեր են փաստաթղթերով, ասեցի, ինչ կլինի, ե գեներալի դիրեկտոր Զաքրիտի Յակցանյանը յոմ շտրովան, այսպես եկել եմ աղջիկս տեսնեմ, ասեք մի խսվողն է, որ այստեղ եմ, երբ որ ռուսսպան հարցրեց ինձ ուղեկցողներից մեկին, Նուրիդին անունով տղային, ասեց կինը ճիշտ է պատմում, նա էլ խիղճ կար մեջը, մուսուլման էր, բայց խիղճ կար, հասկանում եք, ասեց այո, ճիշտ է ասում, և ինձ ասեց, տիկին, գնացեք, ես եմ թողնում, դուրս եկա, այս ամենը գնացի, գրեցի գլխավոր դատախազին բողոք, գրեցի ռուսական դեսպանին, որտեղ ես դրոդ էի քաղաքացի եմ, վախից ստրես էի ստացել, դեմքս ծռվել էր, գնացի մարդու իրավիքի պաշտպանի մոտ, գերմանացի ազգությամբ, մաքուր ֆրանսերենով ես տիրապետում եմ ֆրանսերեն, բացատրեցի իմ վիճակը, և վերջինս ուղեգիր տվեց իր տեղակալին, որ կնոջը տարեք հիվանդանոց, երկու օր այնտեղ շատ լավ բուժումներ ստացա, ինձ լավ էին նայում, և ինձ հարցրեց բրիշկը, Թամարա խանում, ինչ որ մի բան կա քո մեջ, ինչ ա եղել, ասի էսպես, էսպես, ասեց փախի, գեներալը որ եկա, բողոք քեզ գրեն, նարկոտիկ, ինչ որ մի բան կանի, լիժբը քեզանից պրծնի, ու բժշկի օգնությամբ կանչեց իրապակի ընկեր Ազան Բադրիդինովին, ես դուրս եկա հանրապետությունից, անցավ վեց պետական սահմաններ, ինձանից հետո գեներալին կանչում է, որովհետև ռուսական դեսպանը նոտա էր գրել դատախազին, 5 ամիս թե 6 ամիս ինչ-որ կալանավորել են, ուր է կինը, դուրս է եկել և գործ կազմել, որ ես իր բարեկամներին խաբել եմ $100,000 չափով, քրեական գործ, հետա խուզում է ուղարկում է Գյումրի իմ ծննդավայր և մի հատ էլ Մոսկվա իմ հասցեով, 5 տարի եղել եմ նկուղներում, վախեցած, դուք հասկանում եք 60 տարեկանքին ոչինչ չեմ արել, վախից այն ծիմադովում եմ ես, գնացել եմ, հասել եմ Վրաստան, գնացել եմ Վրաց կաթողիկոս Իլյայի մոտ, պատմել եմ ամենը, ինձ ուղարկել է պարոն Սիլվանյանի մոտ Հայաստանի դեսպանը Վրաստանում, պարոն Սիլվանյանը լսելով ասել է, տիկին Թամարա, հայ ես, խղճում եմ, բայց ես պիտի արտգործ նախարարին հարցում անեմ, ես իրանք չունեմ ձեզ վերադարձիվը կայական տալ, տղաս, ինձ մի հավատ կար իմ մեջ, հույս, որ հայերը երբեք ինձ տատիկների չեն տա,
կապացուցվի, որ ես անմեղ եմ, հո ամենտեղ չի, որ գումար է կամ անշնորհքությունը, ճիշտ է։ Եվ 28 օր հետո ինձ կանչում են, տալիս են վերադարձի վկայական։ Հետախուզումը եղել է ոչ թե միջազգային, ոչ պետական։ Հայաստանից ծամանացնում են հայկականում Բագրատաշենում կանգնեցնում են և ասում հետախուզման մեջ են։ Տանում են բաժի, 3 ժամ պահում են, հետո Տավուշի մարզի ոստիկանություն, 3 օր հետո Աբովյանի ԿԿՀ։ 9 ամիս մնում եմ ԿԿՀ-ում, 37 օր եղել եմ հացադուլի մեջ, ոնցած ես համար։ Ստացա 15-20 օր հետո գլխավոր դատախազ նախկին պարոն Աղման Հովսեփյանից, որ ես գտա, որ դուք հանցագործեք, պիտի լինի էքստրադիցիա, հանձնում, դուք պատկերացնեք ինչ կլինեմ ես։ Այնտեղ ինձ մեղադրում էին 5-8 տարվա մեջ, որ ոչինչ չեմ արել, հանցանքի պլյուս 6 սամանները, 30 տարի պիտի գնայի բանտերում տաջիկական։ Գրեցի նախարարությունների բոլորին, պատասխանները գալիս էր, մենք իրավասիչ ենք, դիմեք ուրիշին, 11 նամակ են գրել Արտգոս նախարարին, Արտարադիչյան, Սպույորկի և այլը։ Եվ 9 ամիս հետո ես հավատացյալ չեմ եղել, ես բիզնեսին նվիրված մարդ եմ եղել, 16 ընտանիք եմ, օգնեկյում ունեմ, եղբայրներ ունեմ, սոված, ծարավ, թող տգա, դուր, ականում եմ 14-ին, ամպերի մեջ տեսնում եմ Հիսուսին ուխվաճը, դա երևի Աստծո հրաշքն էր, դուռը բացվում է և պետը տեղակալ, ասում են, դուք ազատ եք, ասում ոնց, կար թուղթը ինձ մոտ հանձնումի, ասում է, տաճիկները չեն եկել քո հետևից, դե պատկացեք, փախա, դուրս եկա, ազատության, դուք հասկանում եք, գնացին Գյումրի մի քանի օր հետո եկա պատիժների և հարկադրանքների բաժնի վարիչ դատախազ պարոն Ստեփան Զաքարյանի մոտ, ասեցի, տվեք ինձ որոշում, ինչի հիման վրա դուք ինձ թողեցիք, մեջը գրված էր որոշման, տվեց ինձ ընկերը, 15 օրի ընթացքում Տաջիկստանը չի կատարել անձի էքստրադիցիան, բայց 9 ամիս ինչի են պահել չգիտեմ, ես գիտեմ, որ ես շատ փոքր եմ արդ, հիմա ես ուզում եմ Հայաստանի քաղաքացիություն չեն տալիս, ինձ ուզում են դեպորտ անեն, նորից Մոսկվա անդրեցել Տաջիկստան, ես հայ եմ, դատական օվիրը ներկայացրել է հայց դատարանից դեպորտացիա անելու, բայց առաջի դատը, վերաքնիչ դատը, չէ, վարչական, Ռուզաննա Հակոբյան տվեց որոշումը, որ կինը համարվում է քաղաքացի, հիմա ազագների և վիզաների վարչությունը նորից հայց է ներկայացրել, որ վարչական դատարանում ես ամսի 22-ին նորից դատ է, որ ինձ դեպորտ անեն։